սիրելի հետևորդներս, բարի լույս։ Բարի լույս, սիրելիներս, բարի լույս, հարազատներս։ Մեր մոտ բարի առավոտ է, ժամը 7-ից արթուն եմ, բայց ես գիտեմ, որ հենց վեր կենամ, տան լույսը վառեմ, իմ պարոնս արթնելու է, դրա համար մի կերպ մինչև 8-ը ձգեցի ու վեր կացա, լույս չվառեցի, այսօր առավոտ բարի լույսով իմ պապին հիշեցի, չեմ ուզում ասեմ լուսահոգի, որովհետև ինչքան մենք կանք, իրանք մեր հետ ապրում են, միշտ պատմել եմ, չէ, որ ամառային արձակուրդներին մենք, ես ու աղբերս գնում ենք գյուղ ու թոռներով հավաքվում էինք, մենք չէր, որ մենակ ես ու աղբերս էինք, չէ, տատու պապի տունը էն տունն էր, որ մեր նման շատ թոռներ էին գալիս։ Ջան, ես ինձ լավ է քնեմ, ջան։ Հա, չգտնես հեռախոսի։ Ահա, էս է, էս։ Ու սիրելի հետևորդներ ջան, աղջիկ երեխեք, մեկ-մեկ խոսքով, զրույցով, տենց բաներով էինք ընկնում, առավոտներն էլ շատ քնում էինք, շատը հարաբերական էր ասված, քանի որ պապին սիրում էր, որ մենք շուտ վեր կենանք։ Ասում էր, թափեցի սուրճս, տեսաք, ասում էր, ոնց անում, որ դպրոց գնալուց շուտ եք, չէ, վեր կենում։ Աղջիկը պետք է շուտ վեր կենա, վերջը խրատական լիքը բաներ էր ասում, վաղը մյուս օրը հարս գնալ կա, էս կա, էն կա, տան մեծ կունենաք, էդ ի՞նչ է։ Ես էլ ձեռքի եմ։ Հա, այո, դե, ասում եմ, թափեցի, Ալեքսա, անձեռեցի կապերը։ Հա, եթե հեռախոսդ վերցնելու ես, քո վեշերը հավաք։ Ինչ վեշեր։ Ինչ ես վերցնելու հեռախոսը։ Հա, բերել եմ, որ ես պահեմ, չեմ ուզում, առանց հեռախոս դուրս գամ։ Բայց մի րոպե, չի անի վեշերը հավաքում։ Որ գնում ենք Երևան։ Էս դնի։ Բա, պատկերացնում ես։ Մամ, կամ արի վերցնեմ, կամ արի թողնեմ։ Դե որոշի, եթե վերցնում ես, Հա, արի վերցնեմ, որ ինձ զբաղվեմ, քանի ես էլ չեմ ստիպում։ Ահա, մի խոսք, Ալեքս, всё։ Հա։ Հմի սիրելի հետևորդներ ջան, խոսքիցս չշեղվեմ։ Խոսքիցս չշեղվեմ ու շարունակեմ։ Ուրեմն պապին վերջ է, էլի ասում էր, ես կարամ թողամ օրինակի համար մինչև 10-ը, չէ, 12-ը քնեք, նենց չի, որ ես ձեր վատն եմ ուզում դրանով, էս խի լավ չեղավ, բայց աղջիկ երեխեն պիտի սովորի շուտ վեր կանալը, զգոն լինելը, վաղը մյուս օրը մամա կդառնաք, օջախի հարս կլնեք, պետք է շուտ վեր կենաք, դռներն ավլեք, սենց լիքը առավոտ շուտ պապիս խրատներն եմ հիշում, ինչի վեր եմ կացել, էտա մինչև 8-ից 10 պակաս ձգեցի, տեսա, որ ես չեմ սիրում, որ զարթնեմ ու անկապ տեղաշորի մեջ պառկեմ։ Էտա ասի, չէ, վեր կենամ, մինչև էլ հայաթները մաքրեմ, մի 10-15 րոպե էլ տենց կգնամ։ Հա, ու ասում եմ, այ քեզ բան, միամիտ պապիս խոսքերը ոնց միտքս ընկավ էլի։ Իրոք, էտա վեր կացա, հայաթները մաքրեցի, սիրելի հետևորդներ ջան, երեկվանից երկու անգամ ավլել եմ, ամեն զնի գալով ասում եմ, այն թեթև թիակներից կառնեմ, չէ, թիակ չէ, թիերից կառնեմ, հենց գնում եմ առնելու, իրանք դե մի քիչ թանկ հաճույք են, 7000, 10000, 12000, մի խոսքով, ով ասում եմ, լավ, այդքան փողը տամ, էնա ավիլով էլ կավլեմ, ու ես մինչև էս պահը մնացել եմ առանց թի, դրա համար երեկ քանի անգամ ավլել եմ ու ավլել, շատ էլ թե տանը տղամարդ չկա։ Ինչ ա, ուրեմն մեր դուռը պետք ա ձյունոտ մնա, աստիճանով, մաստիճանով սաղ արել եմ, բայց առավոտ էլ աստիճանի հետևից չընկա, իրա վրա սենց մի էսքան ա եկել, իրիկունը քնելուցս առաջ էլ եմ մաքրել։ Վայ, մեկ-մեկ որ վռազում ես, կոֆե շատ տաք ա թվում։ Տակ ինչ եմ վերցնու, սաներս։ Ճամփորդի գործն է, գործ չի, այ դրա համար եմ էլի վռազում, գործերս արագի մեջ անում, սիրելի հետևորդներ ջան։ Երբեմն մարդկանց թվում ա, դե որ պարապ եմ էլի, տանն եմ, աշխատանք չկա, հա, դե Անահիտնա ջան, հա լավ, էս հետո կկարդամ։ Անահիտնա պարապ ա, իրան ձևերի մեջ ա ցույց տալիս, բայց տենց չի հաստատ, որովհետև իրոք պարապ չեմ։ Տեսեք, մի գործերս հազիվ հասցնելով, այստեղ կդնեմ իմ սաները, հետո լիցքավորման շնուրը։ Երևան ենք գնում, էտա երևի թե հասկացաք։ Երևան ենք գնում, քանի որ հրավեր ենք ստացել, պլյուս դրան կադրից դուրս մի ուրիշ գործ էլ ունեմ, սիրելի հետևորդներ ջան։ Ու մի քիչ էլ էլի ալայանց օգնել ա պետք, դե նոր տարի ա, չես ուզում էլի առանց նվեր ելնես, էս ելնես, էն ելնես, քանի որ պարզ ա հունվարին էլ եմ գնալու, երեկ խանութ մտա, սրանք գիտեք էլի, չհանեմ, պենոպլաստից սրսռում եմ, սրա սպիտակն ա, ոսկեզօծ տոտիկով, ասեցի, էս Թամարային վերցնեմ, երեխեքին էլ խաղեր նախորդ անգամ Ալեքսիս որ նվիրել էին, ու սենց ձմեռ պապով բաժակներ երկու հատ, որ դատարկ չգնամ, սիրելի հետևորդներ ջան։ Ահա։ Այսօրվա վեշս թեթև ա, սենց ասեմ, էլի Աստծուն փառք, որ թեթև ա, հա։ Նման մտնի։ Ալեքս, այ Ալեքս, արի կոշիկները թափի Ավիկ ջան։ Հա՞։ Ասա, կլսեմ։ Ինձ հանգիստ կթողաս։ Հա՞։ Всё, ապրես։ Մի կոշիկները տեղ եմ դրել, այդ մեկ էր մեզ հագնել։ Հա, Ալեքս ջան, պատկերացրու, որ հա։ Վեշս պատրաստ ա, այստեղ սաներս դրեցի, լիցքավորման շնուրը հետո դեռ լիցքավորելու կարիք ունի։ Հետ արի, բերել եմ կոշիկները, դու ինձ չես լսում, այ։ Որտեղ։ Առաջիդ նայի։ Հա։ Բերել եմ տանը դրել, որ տաք լինի։ Գնամ դի հագնեմ։ Դա տակերը տենամ։ Ում։ Պտտի տենամ տակը։ Հա, տա։ Չէի հիշում տակերը լվացել եմ, թե չէ։ Խալու վրա չկեղտոտվի։ Սենց բաներ։ Հիմա օպա, սենց անենք, որ լավ լինի։ Հիմա առավոտ բարի լույսով վեր կացա, դուռ կտուր արի ու Բաքսին չեմ անջատելու, որովհետև առավոտ շուտ ուզում եմ գնամ, իրիկունը ամենավերջինով հետ գամ, հուսամ կստացվի։ Տենանք ոնց կլինի։ Կրկես են հրավիրել մեզ, ճիշտ է, մի անգամ արդեն իսկ եղել ենք դասարանով, գիտեք, ասել եմ, ցույց եմ տվել, բայց կարա և հրաժարվեի, սիրելի հետևորդներ ջան, որտեղ որ գնում ենք թերապիաների, հենց այդտեղից էլ հրավիրել են երեխեքի համար, ուզում են հետաքրքիր ամանոր, երեխեքն իրանց լավ զգան, բայց թե մի կոլեկտիվ ստեղ ենք, մի կոլեկտիվ այնտեղ ենք, ես էլ ոնց ասեմ, չեմ սիրում հետ մնալը, հետո երեխուն լավ ա դա, ամեն ինչը նորմալ ա, մի հատ լավ ու բարի հետևորդ ունեի, գրել էր, որ Ալեքսը ամենտեղ կա, բացի դասերը, սիրելի հետևորդներ ջան, ես միշտ էլ ասել եմ, դասերը մեր կանք, ուղղակի շատ թույլ տեսքով չի հասցնում ինքը, ես դրանից չեմ ամաչում, չեմ էլ թաքցնում, ամեն մարդ կյանքում սովորում է իրա չափով, ինչ ա նշանակում, որ դասերից հետ ենք, մյուս բաներից էլ հետ մնանք, нет, ни в коем случае, ասել ռուսը, որովհետև ես վստահ եմ, Աստված այնքան ա ինձ օգնելու, որ էդ էլ ա կարգավորվելու, հեչ մեկ անհանգստանամ ու ոնց ասեմ, հանգիստ եղեք, ամեն ինչ լավ ա լինելու, քանի որ մեր օգնականն ու առաջնորդը, իմ Տեր Փրկիչ Հիսուս Քրիստոսը միշտ, միշտ էլ մեզ օգնել ա, սենց բաների միջով ենք անցել, որ այնպես որ հանգիստ եղեք, սաղ լավ ա, էդ էլ ենք հաղթահարելու։ Մյուս կողմերում, այո, քանի Ալեքսը մեծանա, նայեք, երեխա կա, որ մի բանը շուտ ա ըմբռնում, երեխա էլ կա, մի քիչ ուշ ա ըմբռնում, ինչ անենք, տանենք ձորից գցենք էդ ձև երեխեքին, ոչ, իրանց օգնել ա պետք ու թափ տալ ու ոտի կանգնացնել ա պետք։ Շատ էի քարկոծում, որ Ալեքսը մենակ ուտել, խմել, ոչ մի գեղագիտական հաճույք, էս են, էն, հավատացեք, ծնողից լավ ոչ մեկ չգիտի այդ գեղագիտական հաճույքի պահը երբ ա, այ հիմի արդեն, եթե նկատում եք, կինո էլ ենք գնում, թանգարան էլ ենք գնում, թատրոն էլ ենք գնում։ Ալեքս, դուռը փակի, մեռնեմ արևից։ Գնում ենք տեղ հրավիրված։ Ահա, գանձես, փակի դուռը։ Չեմ կարող կոչկել, խնդրում եմ։ Ոչինչ, այդ որը չես կարող։ Էս եմ կոչկել։ Ցեպը, ցեպը քաշի։ Չէ, Արի չէ, օգնեմ։ չէ, չէ, չէ։ Այդ մեկը դժվար ա քաշել։ Բա այն մեկը ո՞նց ես քաշել։ Էն վարորդն ա տանել, այն որ ես իրան բան, այն որ վարորդի անունը հովո, չէ՞ պետք է ասեի։ Չէ։ Բա ոնց ասեմ, չեմ Գարիկ։ հիշ։ Հա? Հիմի լավ ա։ Հա, բան պիտի Այդ մի ցեպը հաջող չի կոշիկի։ Դե գնա։ Ջան, տեղեր ենք հրավիրված։ Դե գնա։ Դե գնա։ Անհանգստությունից թշերը կարմրում են մատղուս։ Հիմի, սիրելի հետևորդներ ջան, եկել հասունացել է այն պահը, որ ուր էլ գնանք, Ալեքսը ավելի հաճույքով կգնա նման տեղը։ Այ Ալեքս, ցիրկ ենք գնալու, կուզես գնանք։ Բայց ավտոբուսով։ Հա։ Այդքան բան։ Այնպես որ, սիրելի հետևորդներ ջան, 8:30 պիտի դուրս գանք, շատ սենց անելիքներ ու ինչեր չունեմ, մտածում եմ 8:30 գնանք, այնտեղ ցիրկ գնանք, կրկես, մոռացել էի հայերեն անունը, Աստված իմ, մեկ-մեկ նենց եմ մոռանում, հետո մի ուրիշ գործ էլ ունեմ, դա էլ վերջացնեմ, գնանք Ռիմա տատանց տուն, 2-3 ժամում էլ ինչ չլինի, ոնց չլինի, ինչ որ մի բան կանեմ, մի բան առաջ կլինի, պիտի որ հետ գամ, բայց մտածում եմ չեն թողալու, Տենց իրիկունը մտածել եմ ամենավերջինով հետ գամ, տենանք ոնց կլինի, գիտեմ խոսալու է, ասի աղջիկ ջան, այդ ժամին, այս առածներին, ով գիտե, բայց տենանք։ Հիմա տանեմ բաժակս լվամ։ Ալեքս, ձու կուտես։ Էփած ձու եմ խաշել, ամեքս մի հատ էլ ձու ուտենք ու որովհետև նախաճաշը կարևոր է ու գնանք մեր գործերով։ Բոլորիս լավ օր։ Էլի հետևորդներ ջան, շատ դժվար եկել ենք հասել Երևան, հիմա Վարուքին խնդրել եմ, սենց ենք եկել, Լենինգրադյան իջել, տաքսի ենք պատվիրել, որ ուշացել ենք, տեսնեմ կկարողանանք ներս մտնել, թե ոչ։ Այ է տեր անունը Ադիզի։ Երևանը մեր սևի եղանակա։ Սառել ա։ Հələ նայեք կանգառները։ Հրեն եկավ տրանսպորտ, կառավարորդին հարցնեմ, ասեմ ցույցի մոտ հասնում եք։ Մոտ Երևանը։ Տեղը տեղին ձյուն։ Երևան Տեխնոպարկ, Երևան պարկը։ Ոչ, որ այսքան ուշացանք, տաքսիից իջնենք, կնստենք ավտոբուս։ Դրա համար եմ ասում։ Տղեն, որ ինձ ասում է, ոտերս սառել ա, ոնց են ասում, ջանս կեսը գնում ա։ Շատը նաև եկել ենք նրա համար, որ էլի կոշիկի հետ կապված գործեր ունենք։ Հա։ Այդտենց բաներ։ Առավոտ շուտ։ Տեսնենք ոնց կլինի։ Ահա։ Եկել ենք հասել։ Կես ժամ ուշացել ենք։ Գնանք ինչ կկատարվի։ Գնալ։ Սիրնա։ Всё։ Դե արի։ Դե արի։ Կուրգե չեմ հանել։ Արի։ Надо։ Սպասում, տեսնենք որ կողմից են։ Ասում եմ, էս ինչ լավ էր, էս վերարկուն հագա, ցուրտ, ցուրտ, մտածում էի կուշանանք սիրելի հետևորդներ ջան, կես ժամ էլ ուշ եկանք, էտա նորեն սկսել, դեռ չեն էլ սկսել, առաջանանք, տեսնում եք հատակը ինչքան սիրուն է, շենքը շատ բարձրաբարձր է, շատ լավ է սարքած, շատ։ Այս կողմից նայենք Երևանի։ Գիտեք, այստեղ սա պապի գները ա, ոնց մոտենանք մի բան առնենք Ալեքսին։ Ինչ ասել, չգիտեմ։ Էս մեկները 1000 ինչքան։ 1007։ Դուք մի հատ սրանից առնենք։ Չկա, չկա։ Տեսա կրկնակ երկինը, կրկնակ։ Ուզում ես նկարես, նկար։ Ահա, նստել ենք։ Եմ ոնց էի վախում, ես չեմ սիրում, որ ուշանում ենք, բայց հանգամանքները տենց թելադրեցին, ճանապարհները վատն էր, 12:40 րոպե ա ու ավել, դեռ տեղավորվում են մարդիկ, ինչը որ իմ համար լավ է։ Ահա, սկսեց։ Տենանք նույն ներկայացումն ա, թե չի։ Ձեր տեղերը։ Մաղթում ենք ձեզ հաճելի դիտում։ Արի։ Վերջ։ Սիրելի հետևորդներ ջան, ավարտեցինք ու ճիշտ էլ կռահել էի։ Այսօր մնում ենք ստեղ, քանի որ ճանապարհները վատն էին, հետադարձս ատմեն արի, կմնամ ստեղ, օրն էլ ահագին բացվեց, լավ ա, ու քանի հասել, հասել ենք, ճիշտ ա, ես նենց էի պլանավորել, որ գործերս լրիվ է կհասցնեի, բայց քանի հասել, հասել ենք, վաղն էլ մի հատ Ալեքսի կոշիկի գործերով կգնանք, տնամ ինչ կլինի, ոնց կլինի։ Հիմա ոտ-ոտ գնանք դեպի Ռոսիա։ Տրանսպորտով գնալ ենք։ Հա։ Մասի։ Ջրերի մեջ մի մտի։ Ու տեսնեմ ոնց ենք պլանավորում օրվա շարունակությունը։ Ահա, եկել ենք հասել Ռոսիա։ Ու լավ տեղը տեղի ձյուն ու թաց։ Ահա, սիրելի հետևորդներս, մենք էլի այս սիրո, սիրո վայրերով ենք քայլում։ Ինչ սիրուն է մեր լուսավոր Երևանը։ Գնանք։ Օ, ինչ հա, սստիկ։ Կան են թռչուններ, կան վայ, վայ, վայ։ Հեռնաքնարներ մարդ իրոք ստեղ ապրելու պրծներ ամեն ինչից։ Շատ կուզեի, բայց թե ուզելը քիչ է։ Առաջանանք։ Ցուրտ է, բայց հաճելի է։ Ահա, սիրելի հետևորդներ ջան։ Եկել ենք հասել հրապարակ։ Ու այս թոփ ա ոտիս։ Ալեքսս ասում է, մամա ասում է, ինչ անենք։ Բարձրանանք։ Բարձրանանք։ Հա։ Գնա, որ ասում եմ։ Էլի։ Գնա։ Էս ինչ ա պատահում, էս ինչ շլյոպա ա։ Ալեքս, սղան ա, կամանց գնա։ Ես սղում եմ։ Դե կամանց գնա, ցած տան։ Այ, խայտառակություն ասա։ Չվռազես, ես շատ ուժեղ սղում եմ։ Ահա, ուրեմն 6-ն ա։ Կամ 6-ն ա, կամ 7-ը։ 6-ն ա։ Ժամը 6-ն ա։ Մարդկանց հոսքը, եռուզեռը։ Ձմեռ պապիները։ Եթե ցանկություն ունեք, չէի հրաժարվի վերաբերմունքից։ Եթե չէ, Ես մեծ տղա եմ տարի, շուտ գնամ հրապարակ, էլի։ Արի դե։ Էս էլ չեմ զլան նորից ցույց տամ։ Մեր ամանորյա գեղեցկուհուն, բայց որ ճիշտն ասեմ, չեմ ուզի բարձրանա։ Տենանք ոնց է առնելու։ Սպասի, Ալեքսանդր։ Գնա։ Ուրախ տարի, առողջ տարի լինի, համեցի լինեք։ Չէ, գնամ ես, այգի ձմեռ բան։ Ահա, կապույտ շորերը։ Բարև, բարև, լավ եմ, լավ եմ։ Լավ եմ, ես շատ լավ եմ։ Վայ, բայց վտանգավոր է։ Մի վախեցի, Ալեքս ջանը, զգույշ, գումարել եմ, շատ վախ։ Էս սա ինչ ա, մի հատ կարաս խոշակես։ Ինչ։ Արի, Ալեքս։ Այ, այ, այ։ Օպա։ Այ, Ալեքս։ Տակից չենք կարա գնանք նկարենք։ Դա ինչքան մարդ կա։ Կամ դու գնաս նկարես, հետ գաս։ Դե ես սպասեմ քեզ։ Թող ամենակ գնա գա։ Ալեքս։ Դե շուտ կգա, սպասում եմ։ Թողանք ինքնուրույն դառնա, ոնց ասում եք։ Ես էլ ստե կանգնեմ նայեմ։ Այդքան ոտք չկա։ Ես չեմ անգլի վախեցի։ Հա, հա, ապրես, ոնց էլի վերև, չէ, հերիք ա։ Հերիք ա։ Բարձրացար նկարեցիր, չէ։ Всё, հերիք ա, хватит։ Հա, տրանսպորտով եմ ուզում գնալ։ Давай, արի, հելանք։ Տրանսպորտով կգնամ, չէ։ Հա, արի։ Զգույշ, փողը հատացրել ես։ Հա։ Հա, կյանքս արի։ Հա, լավ ա, արի, արի։ Էս կողմ արի չխանգարենք, արի։ Ման, դու տեսա՞ր, որ ես չվախեցա։ Հո, Ես լավ էր չընկա աստիճանից։ Մալաջեց, մենակով ես, մալաջեց։ Մենակով բարձրացա, Ահա, նկարեցի ահա։ ու վերջ։ Ալեքս, լա կապիշոնը տե գլխից քաշի։ Եվ հանգի ուր ես ուզում գնաս։ Հիմի ուր գնանք։ Մալիբու։ Ես կամ չէ հարցնեմ վարորդին։ Չէ, ոտի ճամփայ ա էդ։ Երազը դու կհարցնես, օքեյ։ Հիմի գնանք կանգ առ, չէ՞։ Սպասի, հա, Ես կհարցնեմ, կասեմ, Լավ։ ես իհարկե ասում եմ, վարորդն է կասի, հա, հա, հասնում ենք։ 47-ով ենք գնալու։ Հա, հա, եղավ։